Հայկոյի մահից հետո Անահիտ Սիմոնյանի հրապարակումները մեծ ամասամ որդուն է ուղված։ Երգչուհին հաճախ է կիսվում իր հետևորդների հետ եղած դժվարությունների մասին, ասելով, որ Արմանին մենակ է մեծացնում և դա բավական դժվար է։ Անահիտը նաև հաճախ է շեշտում Արմանի և Հայկոյի նմանությունը, ընդ որում և արտաքին, և բնավորության առումով։ Երեկ Անահիտը մի քանի հրապարակում է արել Գյումրիից, ցույց տալով, թե ինչպես են ժամանակն անցկացնում երկուսով։ Նա նաև հոլովակ է հրապարակել որդու հետ։ Հրապարակմանակից նա գրել է նրա հետ անցկացրած պահերը։ Առաջարկում ենք նաև դիտել մի քանի այլ լուսանկար։